1997 յոթի այսօրերին պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը լողում է իր երազի հետքերով։ Նախորդին նա երազում տեսել է Ադրբեջանի նախկին նախագահ Աբուլֆազ Էլչիբեյին, որը Արցախյան պատերազմի առաջին օրերին ասել էր, թե շուտով իր ոտքերը կթրջի Սևանի ջրերում։ Ի պատասխան դրա Վազգեն Սարգսյանն օգոստոսի շոկին լողալով կտրում անցնում է Սևանը լայնությամբ։ Ընկերակից լողորդը Հայաստանում ռուսական ցամաքային զորքերի հրամանատարն է։ 1998-ի այս օրերին Զբաղվածության Հանրապետական Ծառայությունն ուզում է հայտնաբերել հաշվառվածային գործազուրկներին, որոնք ստվերային եկամուտ ունեն։ Այս իմաստով նա մտադիր է համագործակցել նաև հարևան երկրների հետ։ Աշխատանքային միգրացիան կա, կլինի, եւ բոլոր երկրներում էլ կա։ Պարզապես հիմա ավելի բարձացվում է պետական կառավարության մակարդակը, որպեսզի դա կառավարելի ավելի հեշտ լինի եւ ավելի հեշտ կպաշտպանենք մենք մեր աշխատողներ, մեր քաղաքացիների շահերը այլ երկրներում։ Նախագահի նստավայրի դիմաց 9 հոգի 1998-ի օգոստոսի 14-ին 4 օրը հացադուլ են հայտարարել։ Նրանք այստեղ պահանջում են քաշել դատավորների եւ դատախազների ակաժները, որոնց սխալ որոշումները իրենց հասցրել են այստեղ։ Նրանց կրկին առաջարկում են դիմել դատարան կամ դատախազություն։ Եթե մեր պահանջները, մեր արտա, մեր այդ տանջալի հարցերը լուծեն, մենք ինչ գործ ունենք այստեղ։ Եթե դուք ի վիճակի չեք լուծել այս ձեր կանանց հարցը, որոնք ստիպված քնում են ասֆալտին, որ դուք նրանց լսեք, անարդար մարդը ստեղ չեր գա։ Եթե դուք չեք կարողանում լուծել 3 հոգու սպանություն, եթե դուք չեք կարողանում լուծել դատարանի վճիր, ապա դուք ո՞նց եք ղեկավարելու մեզնով։ Իդեպ հացադուլավորներին են միացել նրանց երեխաները՝ «Մի սպանեք մեր մայրիկներին» կոչով։ Օգոստոսի 14-ը երեխաներից մեկի ծննդյան օրն է։ Ես ուզում եմ, որ իմ ծնողները այսօր վերադառնան տուն, որպես իմ նվեր ինձ։ Եվ ուզում եմ ասել, որ ես մեծանալու եմ ու իմ վրեժ լուծեմ։ Ինչի համար։ Եթե իմ մայրիկին չեմ պատասխանում, ստիպված են լինելու ինձ պատասխանեն։ Ես ուզում եմ, որպեսզի հանցագործները պատժվեն եւ ովքեր որ սպանել են իմ հայրիկին եւ իմ եղբոր Գևորգին։ Կառավարության ղեկավար Արմեն Դարփինյանը 1998-ի այսօրը հանդիպում է ստեղծագործական միությունների հետ։ Ժուրնալիստների միությունը խնդրում է իրեն ազատել հարկերից եւ կառավարական երկու առանձնատուն նվիրել։ Հրանտ Մաթեոսյանը խնդրում է 10-15 անապահով գրողի հատկացնել թոշակ 50-ից 100 դոլարի չափով։ 1999-ի այսօրը Հայաստանի ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանն ու վարչապետ Վազգեն Սարգսյանն այցելում են Արարատի մարզ մարդկանց տեսնելու։ Այնտեղ պարզաբանումներ ներկայացնողը մարզպետովիկ Աբրահամյանն է, սակայն սեփական տանը գտնվողի իրավունքով խոսքասողը Վազգեն Սարգսյանն է։ Գյուղերից մեկի դպրոցի բակի որակը նրա համար թեմա է։ Կարա չհասպարտապես էլ Դեմիրճյանի վախտել սենց է մեր դպրոցները։ Բայց գոնի գծի մակրացրի։ Մարզում լրագրողների հետ Վազգեն Սարգսյանը խոսում է Հայաստանին տրամադրվելիք վարկերի եւ այն մասին, թե ինչպես է հայ ժողովուրդն ընկալում այդ վարկերը։ Ցավոք սրտի մեր ժողովրդի մեջ կա այն տպավորությունն է, որ նաեւ տված ծիվատանները չեն հաշվում։ Եթե ամերիկացին է տվել, համաշխարհային բանկն է տվել, կարելի է մի քիչ էլ վրայից տանել, կարելի է մի քիչ էլ մի կողմ տնել։ Այդպես չի, դա մեր սերունդների պարտքն է։ Արարատի եւ Վայոցձորի մարզերում երկօրյա այցով գտնվող վարչապետ Վազգեն Սարգսյանը դեռ պետք է լսի, թե տնտեսական եւ սոցիալական ինչ աղետի մեջ է ապրում ժողովուրդը, որը վաղուց իր կողմերում վարչապետ չի տեսել։ Սովամահ է լինում ժողովուրդը, սովամահ է լինում։ Ես չեմ գա, մի հատ դիսպասեր հիվանդի դեղ առնեմ։ Բամբուրները 4000 դրամ են ստանում։ Ցավոք սրտի, երկրի վիճակը իսկապես շատ ծանր է։ Բայց հարցերը ընդհանուր լուծում ունեմ։ Եթե յուրաքանչյուր առանձին ընտանիքի այսօր մենք իջնենք, օգնել չենք կարող։ 2002 թվականի օգոստոսի 14-ին Նախիջևանի Սադրագյուղի մոտ հանդիպում են Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահները, բանակցություններ առանց միջնորդների ձևաչափով։ Դաշտային պայմաններում իրար հետ անցկացնում են 4 ժամ։ Եղանակն այնքան շոգ է, որ նախագահների բանակցության համար բացված վրան պաղպաղակ են տանում։ Բանակցությունների թեման այդքան հովերգական չէ, Ղարաբաղի կոնֆլիկտն է։ Мирный урегулирование конфликта необходимо Азербайджану, я заявляю, никаких сомнений нету. Мы вполне откровенно говорили, если не мы решим проблему, то кто? С учетом биографии Гидара Алиевича, с учетом моей биографии. Азербайджанский народ никогда не мирится с потерей своей территории. Я думаю, что рано или поздно мы должны освободить нашу территорию. Каким путем? Это покажет будущее.
2006-ի օգոստոսի 16-ին օրինաձերքի կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանը դրական է վերաբերվում պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանի անդամակցությանը ՀՀԿ-ին։ Նա միշտ սատարել է այդ կուսակցությանը, հիմա դա անում է բաց և թափանցիկ։ 2008-ի օգոստոսի 13-ին և 14-ին Սերժ Սարգսյանը ռուս-վրացական պատերազմի զոհերի առիթով ցավակցական խոսքեր է ուղղում նախագահներ Դիմիտրի Մեդվեդևին և Միխայել Սաակաշվիլիին։ Վրաստանի վրա հարձակված Ռուսաստանի նախագահին նա ցավում է սպանված ռուսների համար, իսկ Վրաստանի նախագահին անկեղծ ցավակցում զոհվածների համար։